Քաջարանի 66-րդ տարեդարձն է, տոն, որ մեծ շուքով նշեցին խոշորացված համայնքի բոլոր անկյուններում։ Միջոցառումների մեկնարկից առաջ տանտերերն ու հյուրերը այցելեցին զոհված ազատամարտիկների հուշահամալիր, ծաղիկներ խոնարհելու արցախյան բոլոր պատերազմներում նահատակվածների շիրիմներին։ Եվ ամենապավական ողորմությամբ քավիր, ջնջիր, գործած, կամավոր եւ ակամա մեղքերը լույսով են բայց անցած 1 տարում Լեռնագործների քաղաքում հասցրել են վերակառուցել ու նորոգել ճանապարհներ ու ջրագծեր, տանիքներ ու բակեր, զբոսայգիներ ու մարզադաշտեր։ Բաբիկավանի հիմնանորոգված մարզադաշտի բացումը քաղաքի տարեդարձի արդիվ արված նվերներից առաջինն էր։ Ժապավենը կտրեցին, փոքրիկներին ներս հրավիրեցին համայնքի ղեկավարը, Սյունիքի մարզպետն ու Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրենը։ Քանի որ Քաջարանի բարեկեցության յուրաքանչյուր քայլում խոշոր դեր ու ներդրում ունի հանքարդյունաբերական ձեռնարկությունը։ Շնորհավոր տոնդ Քաջարան։ Շնորհավորում եմ բոլոր Քաջարանցիներին եւ Սյունեցիներին, ուրախ եմ որ ապրում ենք Քաջարանում, ունենք այսպես հրաշալի քաղաք։ Շնորհավորում եմ տոնդ Քաջարան։ Իմ Ստեփանակերտից հետո ամենից գեղեցիկ քաղաքը Քաջարանն է։ Մեծ ու փոքր հավաքվել էին նաև Տերյան փողոցում։ Սյունիքի մարզպետի աշխատակազմն անուրանալի դեր ունի Քաջարանում։ Այստեղ են տանտիրոջ իրավունքով բացելու նոր մարզադաշտի դռները Սյունիած մեծ տան հենց այս թաղամասում ապրողների համար։ Մարզպետի խորհրդական Կարեն Բալյանը, բղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրենի տեղակալ Արթուր Նիկողոսյանը եւ ազգային ժողովի падգամավոր Դավիթ Դանիելյանն են ազդարարում մարզադաշտի բացումը։ Կոմբինատը, որ կա բոլոր ընտանիքներից էլ աշխատող կա կոմբինատում, դրա համար էլ բարելավում է մարդկանց կենցաղը, նորմալ աշխատում ապրում են։ Սենց եթե շարունակվի, շատ լավ կլինի։ Տարին հիրավի մարզական է, հաջորդ մարզադաշտը Բաքունցի փողոցում շահագործման հանձնվեց։ Աշտանակ ընկերության ղեկավարը կտրեց խորհրդանշական ժապավենը։ Պիտի օլիմպիական չեմպիոն դառնանք, խոստանում են փոքրիկ քաջարանցիներն ու հավաքվում համայնքի ղեկավարից պատվոգրեր ստանալու։ Ինչպես հարիր է յուրաքանչյուր պատվավոր հոբելյարի, աշխատավորների քաղաքն էլ հյուրեր ուներ։ Հնագույն հայկական ոստանի քաղաքի կարգավիճակ ստանալու 66-րդ տարեդարձին ներկա էին ազգային ժողովի падգամավորներ, օտարերկրյա դեսպանատների ու հյուպատոսարանների ներկայացուցիչներ, մարզի մյուս համայնքների ղեկավարներն ու բազում քաղաքացիներ։ Իսկ տանտերերը հավաքվել էին տարվա հաջողություններն ու ձեռքբերումները քննարկելու, նաև համայնքի առաջընթացն ապահովողներին պարգևատրելու։ Հայր մեր, որ երկի նսես, Սուրբ Եղիցի անունքո, եկեցի արքայությունքո, Եղիցին կամքո, որպես երկինես եւ երկրի, ըսած մեր հանապազոր տուր մեզ այսօր։ Քաջանց տան պատվական հարկի ներքո այսօր տոն է։ Քաջանցների համար ուշ կարևոր տոն նշանավորել է արդյունաբերական քաղաքի պատմությունը եւ նրա բնակիչների անցած փառահեղ աշխատանքային ուղին։ Հիշելու և հաստատելու, ով ենք մենք, ուր ենք, որտեղից են գալիս և ուր ենք գնում, խոնարհվելու մեր տոհմի նախնիների և հայրենիքի համար զոհած հերոսների հիշատակի առաջ, ամփոփելու այս տարիների ընթացքում մեր կատարած աշխատանքներն ու ձեռբերումները։ Մարզի ղեկավարը վերջին օրերին համայնքում էր, որտեղ հանդիպել էր աշխատանքն ավանդույթ դարձրած մարդկանց, շնորհավորական ջերմ խոսքերին զուգահեռ նրա ելույթում կարևոր արձանագրումներ էին։ Միանշանակ կարող ենք փաստել, որ Քաջարանցին կերտել է ուրույն բնավորությունը, եւ այո, շատ ճիշտ է, Քաջարանցին նաեւ ասոցացվում է քաջության հետ, ինչը բազմիցս մենք տեսել ենք եւ համոզվել դրանում։ Մենք բոլորս ականատես ենք եղել ծաղկող քաղաքին, այսօր մենք միասին տեսանք, թե ինչքան ծրագրեր են իրականացվում Քաջարանում, և մենք նաև տեսնում ենք այն բոլոր ոլորտները, որոնք որ զարգանում են Քաջարանում. սպորտ, արվեստ, մշակույթ, և այս բոլորը խոսում է մի բանի մասին. Քաջարանը ծաղկող համայնք է, քաջարանցիները անում են այն, ինչը որ պետք է անի յուրաքանչյուր համայնք և յուրաքանչյուր քաղաք։ Պարոն Փարամազյան, ձեր գլխավորությամբ շնորհավորում եմ բոլոր քաջարանցիների տոնը։
Քաջարանը յուրօրինակ քաղաք է։ Նրա զարգացման համար ուժերը միատեղել ու միատեղում են համայնքապետարանը, կառավարությունը եւ հանրապետության խոշորագույն հանքարդյունաբերական ձեռնարկությունը։ Շնորհավորում եմ իմ եւ 4500 հոգանոց աշխատանքային կոլեկտիվի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի անունից։ Այստեղ մի փոքրիկ կրկնաբանություն կա։ Քաջարանի բնակիչները մեծամասամբ կոմբինատի աշխատակիցներ են, իսկ կոմբինատի աշխատակիցները մեծամասամբ Քաջարանի բնակիչներ են։ Փաստորեն քաջարանցիներն են շնորհավորում իրենք իրենց։ Ինձ համար շատ հաճելի է արձանագրել, որ Քաջարանի ձեռքբերումները կոմբինատի հաջողությունն են, իսկ կոմբինատի հաջողությունն Քաջարանի ձեռքբերումները։ Տարեցտարի կյանքը Քաջարանում բարելավվում է, քաղաքը դառնում է ավելի ժամանակակից ու հարմարավետ։ 66 Տոնակատարությունը ողջ օրվա ընթացքում չդադարեց։ Բնակիչները որոշել են երկը, պարն ու ավանդական ճաշատեսակների բույրը իրենց քաղաքից պիտի տարածվեն մինչև ուշգիշեր։ Քաջարանը շատ բարեկարգված քաղաք է, այդ պատճառով բոլոր երիտասարդները նախընտրում են վերադառնալ դեպի Քաջարան։ Շատ խաղահարապարակներ, ժամանցի վայրեր են ստեղծում փոքրիկ երեխաների համար։ Բարեկարգված գեղեցիկ քաղաք ունենք այսօր։ Շնորհավոր տոնը, սիրելի Քաջարան։ Երեկոյան ու նույնիսկ գիշերը տոնական տրամադրությունը չմարեց։ Քաղաքի կենտրոնական մարզադաշտում տարվա ամենասպասված միջոցառումներ ու ոչ պակաս սպասված մենակատարները, որոնք բեմից էլ պիտի մաղթեին։ Ընթացքը հավերժ, Քաջարան։